Ավարտեց Շատբարի ավարտեց ձեր կողմից բոլոր առարկությունների մասով կարող եք բողոքարկել մեր կողմից կառնված վարչական արձանագրությունները մենք ձեզ այդ մասին կհայտնենք կտեղեկացնենք իրազեկ ենք նախ ես էլ ձեզ եմ իրազեկում արձանագրությունը բողոքարկման ենթակա չի բողոքարկման ենթակա է վարչական իրավախախտման վերաբերյալ համապատասխան վարչական տուգանքի ենթարկելու որոշում այդ ձեզ իգիտություն վարչական արձանագրությունն է վարչական արձանագրությունը ես ձեզ վերստին պարզաբանում եմ որ բողոքարկման ենթակա չի բողոքարկման ենթակա է վարչական ակտի վարչական արձանագրությունը դա վարչական ակտ չի այդ մերիքյան արձանագրությունը կարելի որ մեքենան ապա պայմանագրի երկրորդ խնդրում եմ հիմա ներկայացնել վարչական վկայականը հիմա անդրադառնում ենք ԱՊԻ-ին հիմա անդրադառնում ենք ԱՊԻ-ին վարչական վկայականի մասով եմ ասում ես էլ եմ ասում մի վարքյան վարչական վկայական չունեմ այսինքն ունեմ ուղղակի այդ փաստաթուղթը մոտը չի մնացել է Ղարաբաղ Հայաստանի հանրապետությունը էլի մի վարքյան ասեք ավարտեմ դուք ձեզ մոտ չունեք վարչական ավարտեմ էլի ես ձեզ պատճառաբանում եմ ինչու չունեմ վարչական իրավունքի վկայական մոտը ես կարող եմ պարզաբանումներից հետո դուք անգամ հենգի եզրահանգման որ դրա կարիք չկա Պարզաբանում եմ, ինձ վարորդական իրավունքի վկայականը գտնվում է Արցախում։ Հայաստանի Հանրապետությունում ինձ վարորդական վկայականի կրկնօրինակ չեն տրամադրում, որովհետև Հայաստանի Հանրապետությունում հաշվառում չունեմ։ Հայաստանի Հանրապետություն հաշվառվելու համար հերթագրվել եմ մարտի 4-ին հերթն է իմ հաշվառումնի իրականացնելու։ Պետք է համապատասխան ոստիկանության ծառայության միջոցով փաստացի բնակության վայրի ճշտել։ Էդ էլ երկրորդ օգտագործումից բխում պատասխանատվության պարտադիր ապահովագրության մասին հեռօրենքի 5-րդ փոխվածի 4-րդ մասին։ Հայաստանի Հանրապետության տարածքում ընդհանուր օգտագործման ավտոմոբիլային ճանապարհներով վարել տրանսպորտային միջոցը առանց տվյալ տրանսպորտային միջոց վարելու համար քնքված ապա պայմանագիր ունենալու։ Դրա համար տուգանվում եք 100 000 դրամ, ձեր բալերից էլ դուրս չի գալի։ Այսինքն տուգանվում եմ 100 000 դրամ։ Այո։ Որոշել եք արդեն, որ տուգանում եք։ Ես որոշումն ա։ Դեպի, ձեր որոշումը կայացրել եք, ես էլ ասել ինչ ունեմ։ Դուք իրավունք ունեք ողոքարկելու, ներկայացնելու ապացույցներ օգտելու փաստաբան իրավաբանական։ Դե հիմա ես ձեզ եմ իմանալ։ Կներեք, ես եմ խոսում, էլի, Ռոման ջան։ Օգտելու փաստաբան իրավաբանական օգնությունից կազմված վարչական իրավախախտման բովանդակության հետ կապված ներկայացնելու միջնորդություններ, առաջարկություններ։ Ավարտեցիք։ Որոշումը կայացված ա։ Դեռ ոչ, պետք է ստորագրեք։ Եթե ցանկանում ինչ ստորագրեմ, չեն ցանկանում ոչ մի բան ստորագրել։ Եթե պետք է ստորագրել, եթե ստորագրությանս հասնա, չեն ցանկանում ստորագրել։ Ասեմ, ունեք դիտողություններ բողոքներ կապա ստորագրությունից հրաժարվելու մասով։ Դիտողություններ բողոքներ ստորագրությունից հրաժարվելու մասով չունեմ։ Որոշումը կայացված ա։ Կայացված ա։ Հիմա ձեզ եմ պարզաբանում։ Գույցուն մի Հայաստանի Հանրապետության Սահմանադրություն, դա Հայաստանի Հանրապետության մայր օրենքն է։ Բոլոր օրենքները պետք է համապատասխանեն Սահմանադրությանը։ Դրան զուգահեռ գույցուն մի վարչարության իմունքների եւ վարչական վարույթի մասին Հայաստանի Հանրապետության օրենք։ Ցանկացած անձ վարչական վարույթով ավարտեն։ Ցանկացած անձ վարչական վարույթով լսված լինելու իրավունք ունի։ Միչե վարչական պատասխանատվության ենթարկվելը ունի լսված լինելու իրավունք։ Դուք ձեր արձանագրությունը կազմելու հետո ինչպես առաջարկեք ես տայի իմ բացատրությունը առանց ապա պայմանագրի մեքենան վարելու համար։ Դուք ինձ բացատրության իրավունք չեք տալիս։ Բացատրությունս առանց լսելու, առանց ինձ լսված լինելու իրավունքն ապահովելու կայացնում եք վարչական իրավախախտման համար վարչական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ որոշում։ Որից հետո ինձ առաջարկում եք դիտի ստորագրել։ Դրանից հետո ինձ ասում եք դիտողություններ կամ բողոքներ ունես։ Իմ դիտողությունները, բողոքները արդեն անիմաստ է ձեզ հասցեագրելը։ Պետք է վերադասության կարգով հասցեագրեմ կամ դատական կարգով։ Ինչու՞։ Որովհետև արդեն վարչական ակտը կազմած է, ոչ թե կազմած է վարչական արձանագրությունը, խախտման վերաբերյալ արձանագրությունը, կազմած է արդեն վարչական ակտը։ Այսինքն դուք խախտել եք սահմանադրությամբ իմ երաշխավորված լսված լինելու իրավունքը։ Դրա համար սկսում եմ իմ նախադասությունն եմ ասում ավարտեմ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ընդունելու համար ինձնից որպես արցախ քաղաքացի կամ քաղաքացիություն ունեցողան պահանջում են սահմանադրության իմացություն։ Հիմա ես նոր վկայակոչեցի սահմանադրության մոր, որին կարծես թե դուք չեք տիրապետում, սա այն դեպքում, երբ որ հանդիսանում եք Հայաստանի Հանրապետության հանրային ծառայով, պետական ծառայության պաշտոն զբաղեցնող ազգ, բայց վարչական իրավախախտման համար պատասխանատվությունը ենթարկելուց հետո ինձ առաջարկում եք դիտողություններ եւ բացատրություններ ներկայացնել։ Ավելացնելու ոչինչ չունեմ։ Կանում կա ձեր կողմից, որովհետեւ Վարդան ջան, ես մինչեւ արձանագրությունը կազմել եմ, մինչեւ արդեն վերջացնել այդ գործը, դες առաջարկում ունեք ողջեր արձանագրությունը, այդ առաջարկությունները ես ամեն ինչը ֆիքսել եմ, ես ամեն ինչը ֆիքսել եմ, դուք ասել եք արձանագրությունը կազմելուց եւ իրավախախտման համար դուք ասել եք ճտորագրությունը, ճտորագրությունը հրաժարվելու մասով, դիտողություններ կամ բողոքներ ունեք, ես ասել եմ ճտորագրությունը հրաժարվելու մասով, դիտողություններ կամ բողոքներ չունեմ։ Դրանից հետո նոր արձանագրությունը